Ողջույն հարգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, որի եթերում աշխատանքն է սկսում Մոդուս Վիվենդի հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ես Աթեն Միքայելյան եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի Մոդուս Վիվենդի կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ, բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Մենք հաղորդումը ձայնագրում ենք այն օրը, երբ երրորդ անգամ փորձ կատարվեց հրադադարի ռեժիմ սահմանել Արցախում, այս անգամ ԱՄՆ միջնորդությամբ։ Գիտենք, առաջինը Ռուսաստանի Դաշնության միջնորդություններ, հետո Ֆրանսիայի եւ ըստայության սպառվեց ԵԱՀԿ Մինսկի խմբի կազմը, վերջինը ԱՄՆ-ն էր եւ բոլոր երեք դեպքում էլ Ադրբեջանը ըստայության խախտեց հրադադարի ռեժիմի սահմանում ընդամենը րոպեներ անց, ու այս դեպքում 45 րոպե անցել է չափսալու, մի քիչ ավելի երկար պահեց։ Եվ հիմա փորձենք հասկանալ, հա, Արցախում պատերազմն ու միջազգային դիտանկյունը, որ երկրները այստեղ ինչ շահեր ունեն եւ առհասարակ արդյոք այդ գերտերություններին այստեղ հրադադար պետք է թե ոչ։ Պարոն Պապյան, երրորդ փորձից չստացվեց հրադադարի ռեժիմի սահմանում, արդյոք իսկապես մի ամբողջ աշխարհ երեք գերտերություն չեն կարողանում երկու հոգու վրա, բայց այստեղ երևի թե ավելի շատ մեծ եղբոր մասին խոսենք Էրդողանի վրա։ Եթե այդ երեք մեծ երկրները, որոնցից յուրաքանչյուր անվտանգության խորհրդի մշտական անդամ է, իսկապես ցանկություն ունենային հաստատելու հրադադար, կկարողանային, բայց խնդիրն այն է, որ ակնհայտ է եւ դա միշտ է այդպես եղել, որ այս երանախագահների մեջ եւս հակասություններ կա։ Եթե մենք մասնարարապես վերցնենք վերջի դեպքը, ասենք ամերիկյան միջնորդությամբ հրադադարի կնքումը, ակնհայտ էր, որ այն չէր կարող իրագործվել զուտ այն պատճառով, որ բացի օրինակ Թուրքիայի եւ Ադրբեջանի ցանկության բացակայության, այստեղ կար ռուսական խանդի պահը, այսինքն դուք պատկերացնեք, հանկարծ աշխատեր ամերիկյան հրադադարի միջնորդությունը, դա նշանակում է, որ ռուսների համար այս տարածաշրջանը այլևս իրենք չէ։ Հետևաբար մենք տեսանք, որ 40 րոպե կամ մի ժամ աշխատեց, բնականաբար կողմերը իրար են մեղադրում, մենք ադրբեջանցներին, ադրբեջանցները մեզ, բայց ես շատ ավելի բնականահավատում եմ հայկական կողմին, ոչ թե այն պատճառով, որ մերն է, այլ եթե տրամաբանությամբ նայում ես, ապա Ադրբեջանը ավելի շահագրգռված է, իսկ Թուրքիան առավել եւս շահագրգռված է հրադադար չհաստատելու, որտեղ իրենք գտնում են, որ յուրաքանչյուր օր իրենց օկտին է գնում, բացի այդ պիտի հասկանանք, որ չեն կարողացել իրագործել բուն ստրատեգիական նպատակ, այո, որոշակի տակտիկական առավելությունն են, պաշտոնապես քարտեզն էլ տպվել է, մենք գիտենք հարավում Արաքսի երկայնքով որոշակի տարածք են գրավել, բայց սա չի փոխում արմատապես իրավիճակը, դրա համար իրեն գնում են, այսօր փորձում են Լաչինի միջանցքը հասնել եւ դա կտրել, եւ ըստ էության Հայաստանը երկու մասի բաժանել, Արցախ եւ Հայաստան, որը կարծում եմ անհնարալինելու, որովհետեւ հարավային մասը լրիվ այլ տրամաբանությամբ էր գործում, ոչ միայն աշխարհագրական դիրքներ ուրիշ, այնտեղ շատ ավելի հարթավար է, հայերը ընդհանրապես նաև չէին առաջին հերթին կատաղի դիմադրում, որտեղ շատ ավելի դժվար է քան լեռներում, եւ հետ քաշվեցին լեռները, բայց կար նաև մեկ այլ խնդիր, դա ռազմատեխնիկական առավելություններ ադրբեջանական բանակի եւ թուրքական բանակի հատկապես, կապված էս ԱԹՍ-ների հետ եւ այլն։ Հիմա ակնհայտ է, որ եւ մեր ոնց գիտելիքները, եւ մեր ունեցած արդեն հակամիջոցները, եւ առաջիկա նաեւ ստեղծվելիք այլ սարքավորումները մեզ հնարավորություն են տալի, եթե ոչ 100%, այլ զգալապես չեզոքացնելու այդ օթային առավելությունը, իսկ եթե զուտ ցամաքային պատերազմն է, այդտեղ բնականաբար մեր զինվորը մի քանի գլուխ շատ ավելի կազմակերպված է, շատ ավելի հմուտ է, շատ ավելի անznազող է։ Եվ եթե համարենք իրականությունը այն լուրը, որ 1200 հատուկ ջոկատային պիտի Թուրքիան բերի ռազմաճակատային գիծ, դա լույս է տալիս, որ Ադրբեջանը այլևս չունի կազմակերպված զին ուժ, եւ հույսը դրել է թուրքականի վրա, թեև շատ հետաքրքիր է, ադրբեջանցները մեզ են անընդհատ փորձում մեղադրել, որ դուք այ ռուսների միջոցով եք ամեն ինչ անում, բայց ըստ էության լրիվ հակառակն է, մենք տվյալ պահին որևէ ռուս զինվոր մեր կողքին չի կռվել, նման ուտադրություն չունի, մենք կարող ենք ենթադրել միայն, որ գուցե որոշ սարքավորումներ ստացել են, սա կարող ենք ենթադրել, եւ ամենայն հավանականությամբ այսպես է, բացի տարբերություն Թուրքիայի, որ ինչ որ հարյուրավոր եւ հազարավոր
զինվորներ մեր կողքին գային, ել չեմ ասում վարսկանները, որոնք տարբեր տվյալներով մի քանի հազարի են հասնում, գային եւ կռվեին։ Այնպես որ եթե մեզ հաջողվի, ես հույս ունեմ, որ առաջիկայում կհաջողվի մեկ շաբաթվա ընթացքում, առավելագույն 10 օրվա ընթացքում չեզոք հասնելու օթային այդ առավելությունը, լուրջ բեկուն կմտնի պատերազմի մեջ։ Պարոն Պապյան, հենց սկզբից էլ պարզ էր, որ եւ ադրբեջանական կողմը եւ թուրքական կողմը փորձում են ամեն ինչ անել, որպեսզի ցույց տան, որ ՀՀԿ Մինսկի խումբը անարդյունավետ է գործում եւ որ պետք է այդտեղ անպայման նաեւ Թուրքիան այս մասով անելիքներ ունի, ու այս առումով ինչն էր հետաքրքրական, որ նախ Միացյալ Նահանգների կողմից այդ հայտարարությունը եղավ, որ Թուրքիային դիմելով ասված, որ օգտագործելով տարածաշրջանում մեծ այսպես գերակշիռ դերը եւ մեծ ազդեցությունը, փորձի ամեն ինչ անել, որպեսզի լինի խաղաղություն եւ հրադադար։ Միացյալ Նահանգների տեքստը կարծես թե նույնությամբ նաեւ կրկնուեց Ռուսաստանի կողմից։ Ըստ ձեզ ինչ է սա նշանակում, արդյոք Միացյալ Նահանգների Ռուսաստանի համար հետսհետե կամ ինչ որ տարբերակում հնարավոր լինի ընդունել այն փաստը, որ պետք է նաեւ Թուրքիան որևէ կերպ դերակատարություն ունենա։ Ну, մի կողմ թողնենք, որ մեր մասով դա անընդունելի կլինի եւ ըստեյության չի լինի, բայց նախասեմ բացի այդ հայտարարությանը նաեւ այլ հայտարարություն են արել այդ երկրները եւ մասնավորապես Միացյալ Նահանգները, եթե հիշում եք, Պոմպեոն ասաց, որ պիտի կրակի վրա յուղ չլցնեն եւ արտաքին ուժերը չմասնակցեն, նույնը Ռուսաստանը նմանատիպ հայտարարություն է, բնականաբար դա արտաքին ուժերով հասկանում էին Թուրքիային, եւ պատահական չէ նույն Միացյալ Նահանգների սենատում եւ ներկայացուցիչների պալատում տարբեր նախագծեր կան պատժամիջոցների Թուրքիայի դեմ զրկելու այդ տարբեր զենքի, զինամթերքի, դրանց բաղկացուցիչների մատակարարումից մենք տեսնում ենք, որ տարբեր ընկերություններ արդեն հրաժարվել են Թուրքիային վաճառելու այդ բաղադրամասերը, որոնցով հավաքվում են եւ այլն։ Ռուսաստանի համար, եթե մենք զուտ քաղաքական տեսակետից ենք գնում, անընդունելի է, եթե ինքը ընդունի Թուրքիայի առաջարկը եւ նստեն հավասարը հավասարի հետ, նշանակում է դու նրան ճանաչում ես որպես հավասար իրավունքներ, այսինքն եթե ինքը այդտեղ կարող է դերակատարություն ունենալ։ Մի փոքր ուրիշ օրինակ բերեմ, մենք այստեղ արդեն ունեցել ենք խոսել, հիշում եք պարբերաբար մենք լսում էինք հարության տաճարում հայ եւ հույն հոգեվորականների կզվրտոցի կռիվների մասին, թե ով պիտի ավլի ինչ որ մի կտոր հողակտոր կար եւ թույլ չէին տալի, դա ի՞նչ անշակում։ Եթե դու թույլ ես տալիս, որ մյուս կողմը գործողություն իրականացնի այդ տարածքում, դրանով ինքը որոշակի իրավունքներ ունի, այսինքն դա լայն առումով նաեւ միջպետական հարաբերություններ։ Եթե դու մի անգամ թույլ տվեցիր, որ Թուրքիան հավասարը հավասարի եւ մտավ քո տարածքը եւ ավլեց մի անգամ, արդեն ինքը ասել է, ես արդեն էստեղ իմ գողբանը դու դեմ չես արել։ Այ այդպես է գործում, Ռուսաստանը լավ է հասկանում, ճիշտ է, դեռևս ոչ ամենաբարձր մակարդակով, այնտեղ շատ այլ նուրբ են խոսում, բայց ասենք այսպես որոշ падգամավորների մակարդակով, քաղաքական գործիչների մակարդակով, վելուցաբանների մակարդակով, որ սա Ռուսաստանի դեմ ուղված քայլ առաջին հերթին, այսինքն դուրս մղելով Հայաստանին Արցախից կամ հայերին ընդհանրապես Արցախից, իրենք Ռուսաստանին են դուրս մղում, սա պայքար է աշխարհակաղակական ազդեցությունների։ Եվ էլի մենք այստեղ այս սենյակում արդեն ունեցել խոսելու համեմատությունը, որ ասում ենք, որ վերաբաժանման, վերաբաշխման, սահմանների վերաձևման գործընթաց էր Բալկաններում գնում, այնտեղ դա ավարտվեց բավականին այսպես տանջալից եւ արունալի, 100 տարի առաջ կիսատ մնացած գործընթացը առաջի համաշխարհայինից հետո մեզ մոտ, այսինքն միջին արևելքում դա սկսեց, բայց կիսատ մնաց այդ գործընթացը, եւ քանի որ սովետական կարգեր հաստատվեց, կարծեք թե այդ ամբողջ գործընթացը սառեցվեց, արկախ վիճակում մնաց, որովհետեւ այդտեղ շատ ավելի գաղափարական եւ գաղափարախոսական հակասություններ մեջ տեղեկան, օրինակի համար Թուրքիան, որ ընդհանրապես արևմուտքի համար անընդունելի մի կերպար է, դարձավ արևմուտքի դաշնակիցը, որովհետեւ Թուրքիան պետք էր սովետական միության դեմ։ Հիմա երբ որ սովետական միությունը քանդվեց, էլի առիթներ են ունեցել խոսելու, որ գալու է արդեն բնական հակասությունների շրջան, այսինքն հավակնությունները ակնհայտ է, որ Թուրքիան միշտ էլ ունեցել է հավակնություններ տարբեր ժամանակներում, տարբեր, բայց արդեն առաջին համաշխարհային պատերազմից
Առաջ այդ պանթուրքիստական եւ պանթուրանական հավակնությունները կար։ Ի վերջո երի թուրքերը դրա իրականացնողներից էին։ Ի հատկապես երբ որ Օսմանյան կայսրությունն էլ արդեն տրոհվեց եւ վերացավ 23 թվականին, գիտեք, հանրապետություն հռչակվեց, իրենք այդ զսպեցին իրենց նկարտումները, որովհետեւ բավականին թույլ էին։ Տարիների ընթացքում սկզբից ՆԱՏՕ-ի 52 թվականից որպես ՆԱՏՕ-ի անդամ սկսեցին ռազմական ուժ ձևավորել, իսկ ՍՍՀ-ը մանկումից հետո, այսինքն 91-ից հետո իսկապես սա շատ մեծ հնարավորություն բացեց Թուրքիայի համար, Ռուսաստանը դարձավ մի մեծ շուկա, անսպար շուկա, բացի այդ Ռուսաստան դարձավ հունքի աղբյուր, եւ առ այսօր մենք տեսնում ենք ինքը գազ առնում, նավթ առնում, թեև էապես կրճատել է եւ այլն, այսինքն ախորժակը բացվեց Էրդողանի ուտելիս, ինքը սկսեց ինչ-որ փոքր-փոքր հավակնություններ անել եւ իր ձեռքերին չխփեցին, երբ որ ինքը ձեռքերը ինչ-որ բաների վրա էր նետում, ինքը ավելի դրանից, ինչ ասենք, կատաղեց քաղաքական կատաղությամբ, հատկապես որ ինքը երբևէ չի թաքցրել, այսինքն իր այդ որպես անձ, այսպես կրոնականի եւ քաղաքական ծայրահեղական այդ խառնուրդը, որ կա, երբ որ նաեւ միահեծան իշխանություն բանարեց, բնականաբար մենք տեսնում ենք, որ իրենք գնում են թուրքական դարավոր երազի հետևից։ Մենք էլի առիթ ենք ունեցել շատ հաճախ խոսելու այստեղ, որ Թուրքիայի նպատակը Արցախը չի, Արցախը դա միջոց է վերացնելու հայկական հարց, իսկ իրանք հայկական հարցը վերացում ինչպես են տեսնում, դա հայության հավաքական գոյության վերացումը հարավային Կովկասում, չեմ ասում, որ բոլորին դնեն կոտորեն, իրանք էլ են հասկանում, որ դա նոր, բայց երբ որ դու հավաքական գոյությունը վերացում ես, ի՞նչ է նշանակում, ստեղծում ես պայմաններ, որոնք ցրվում են մարդիկ, տեսեք պաշտոնական տվյալներով Արցախից 90,000 մարդ է արտագաղթել, դա բնակչության 60%-ն է, և իրենք հետևողականորեն ռմբակոծում, հրետակոծում են, ավիրում են գյուղերն ու քաղաքները, ռազմական առումով դա նպատակահարմար չէ, ոչ մի խնդիր չի լուծում, ավելին ամեն մի հրթիռը թանկ է, և տրամաբանությամբ եթե գնանք, մարդկային տրամաբանությամբ, ու ռազմական, դա անիմաստ է, ավելորդ ծախս է, բայց իրենց տրամաբանությամբ իրենք ճիշտ են, որտեղ իրենց նպատակը հայությունից վերացնելն է այդ տարածքից, ինքն հայաթափելն է այդ իմ ասած հավաքական գոյությունը վերացնել, որտեղ 90,000 եկել է գաղթելա, որի ասենք 70,000 եկել է Հայաստան, եթե խաղաղությունը լինի, մարդիկ եթե տուն ունեն, վերադառնալու հավանականությունը շատ ավելի է, տուն չունեն շատ ավելի քիչ է, նրանց մի մասը կգնա Ռուսաստան իրանց ազգականների մեջ, մի մասը որպես պատերազմից գաղթական կդիմի արևմտյան դեսպանատներ և գաղթականի կարգավիճակով կգնա օտար երկրներ, իրենք խնդիրը դա են լուծում, ամենամեծ պատերազմը հիշեք և ամենա արմատական խորքային պատերազմը հենց իրենց իսկ ձևակերպումով դա օրոցների պատերազմն է, հիշենք որ ըստ իսլամական օրենքի ով որ ջիհադի ժամանակ մահանում, այսինքն հանուն կրոնի կռվում է և մահանում է, ինքը անմիջապես դրախտ է գնում, նաև ընկինը, որը ծանտաբերության ժամանակ է մահանում, ևս դրախտ է գնում, այսինքն դա ևս ջիհադ է, այսինքն մանուկների քանակը, ես որակի մասին չեմ խոսում, քանակը ևս խնդիր է, և մենք տեսնում ենք, որ այսօր քանակային խնդիր են լուծում, և ցավոք սրտի մենք ասենք լինելով մոտ 3 միլիոն Հայաստանում, դա շատ քիչ է և շատ ծանր, այո, մենք ունենք Սփյուռք, մենք Սփյուռքից աջակցություն ենք ստանում, շնորհակալություն դրա համար, բայց միևնույնն է, եթե դու չունես բնակչություն, որը քեզ հարկեր ամուծում, որը դու զինվոր կարող ես կոչել, տեսեք Հայաստանում տարեկան այս վերջ տարիներին ծնվում էր 32-33,000 երեխա, ինչը եթե հաշվում ենք 32, ուրեմն 16,000 տղա, 16,000 աղջիկ, 16,000 տղայից էլ ասենք մի 4,000-ը մինչև զորակոչի տարիքը երկրից դուրս է գալիս, մնում է 12,000, որ նշանակում է դու զորակոչի կարող ես ենթարկել տարին 12,000 երեխա, 2 տարի է 24,000, դու առնվազն են 75-ից 100,000 բանակի կարիք ունես այստեղ, ուրեմն նշանակում է դու պետք ունենաս շատ ավելի պրոֆեսիոնալ բանակ, և այս հաշվարկները մերոնք պիտի անեին, և այն զինտեխնիկան, որ այսօր օգտագործում Ադրբեջանը, հակառակը մենք պիտի օգտագործենք, ես
այսօր դրետ հարցերը չեն քնարկում, բայց արմատական լրջագուն ստրատեգիական սխալը եղել մեր բառնակաշինության հարցում, որովհետև ստացվում է, որ մենք ինչ ասեմ, քանակների վրա ենք հույս դրել եւ զինվորի անznազողության իհարկե մեր զինվոր անznազողությունն է, բայց զինվորի խնդիրը ոչ թե զոհվելը պիտի լինի, այլ հաղթելը եւ հնարավորինս քիչ զոհերով հաղթելը։ Հետեւաբար այսպես ամփոփենք, ասենք, այստեղ լրջագույն շահերի բախում է գնում, հանգույց է դարձել Հարավային Կովկասը, որտեղ միանշանակորեն կարող ենք ասել հետևյալը, որ այլևս տարածաշրջանը չի վերադառնա նախկին վիճակի։ Այսինքն կամ մենք հայերս շատ բան ենք կորցնելու, կամ մենք հայերս շատ բան ենք ձեռք բերելու։ Այն ստատուս քվոն, որ մենք ունենք, վատ լավ ունենք ինչ որ ստատուս քո, դա չի լինելու։ Եվ Ալիևը բառացորեն երկու օր ասաց, այլևս նախկին ստատուս քվոն չկա, ես այն պատրել եմ եւ մի կողմ եմ նետել։ Պարոն Պապյան, վերադառնալով հաղորդման սկզբին ձեր ասած մտքին, դուք ասացիք, որ եթե գերտերություններին պետք լիներ հրադադար, ապա հրադադարը շատ արագ եւ հեշտ կլիներ, բացի Հայաստան, բացի հայկական կողմից, հա, այստեղ խաղացողներին, քանի որ փաստացին, որ այստեղ մենակ Հայաստան, Ադրբեջան եւ Թուրքիա չի, բոլոր գերտերությունները այստեղ իրեն շահերը ունեն, կա ինչ որ պետություն, ինչ որ ուժ, որին ձեռնտու է հրադադարը։ Հայկական կողմին էլ հրադադարը առանձնապես ձեռնտու է, որտեղ հրադադար նշանակում է այդ բոլոր տարածքների կորուստ, հրադադար եւ նշանակում է 7 շրջան գոնե 5-ի կորուստ ռուսական խաղապահներ մուտ գործելով, իսկ դրանից հետո նշանակում է այս ամբողջ 30 տարվա պայքարը կորցրած։ Այսինքն այս պայն հրադադարը դա է նշանակում։ Այո, դա է նշանակում, այս պահին գոնե, այսպես ենք, Ադրբեջանի նախապայմանները հրադադարի, դա է, ինքը ասում է, այո, ես համաձայն եմ, եթե Հայաստանը իր զորքերը դուրս բերի 5 շրջանից, բնականաբար դա մեզ համար ընդունելի չի, որովհետև դա կապիտուլյացիոն պայմաններ, այսինքն, եթե մենք 5 շրջանից զորքերը դուրս ենք բերում, նշանակում այն մնացածնել չենք կարող պայել, որովհետև մենք գիտենք, որ այդ հրադադար կոչեցյալը կամ արդեն դա զինադադար ավելի տևական չի գործելու, դա էլի կարճաժամկետ ալնելու, որովհետև իրենք եւ հրադադարները եւ զինադադարները մշտապես սուտ օգտագործել են վերազինվելու համար։ Ցավոք սրտի, ես չգիտեմ մեր քաղաքական ղեկավարությունը, ռազմական ղեկավարությունը ինչի վրա էր հույս տնում, միգուցե մտածում էր, որ նրանք չեն համարձակվի, կամ Ռուսաստանը թույլ չի տա, կամ աշխարհը թույլ չի տա, բայց Ալիևը ազնվորեն ասում էր, չէ, որ ես գալու եմ, զենքով լուծելու եմ խնդիրը, ազատագրելու եմ Զանգեզուրը, ազատագրելու եմ Իրևանը եւ այլն, եւ վստահ եղեք, ոնց ասած, եթե ատամը բռնեց, եթե կարողացավ, ինքը չի նայելու, որ օրինակ Զանգեզուրը դա Հայաստանի տարածք է կամ մյուսը, ինքը փորձել է, դա էլ գրավի, եւ իրենց որ նայում ենք իրենց Facebook-ի այդ մասը, որտեղ բանն անում, ինչպես մենք տարբեր քարտեզներ ունենք, որ մեր մոտ պատտվում է, որ սա պիտի ազատագրենք, դա պիտի ազատագրենք, քուր Արաքսյան սահմաններ պիտի դուրս գանք, բան իրանց մոտ էլ, այսինքն Հայաստանը մի փոքր այսպես կլորակ է, ընդամենը Սևանի հարավային ափով, մի փոքր Արարատ, Երևան, Էջմիածին, այդ հատվածով, այսինքն իրանք այդ են մեզ ոնց որ ասած պատրաստել են ինչ որ ժամանակին 18-20 թվականներին, երբ որ նայում եք Փարիզի վիաժողովին ներկայացրած իրենց հավակնությունների քարտեզը, ադրբեջանական, այդ նույն բանն է, որ անգամ Էջմիածինն էին ասում են, դե դա մեր եկեղեցիներն են եղել, հայր եկեգրավել են, բայց ես ոչինչ տալիս ենք հայերին, դե տարբեր անհատություններ շատ կա, այսօր իրականությունը հետևյալն է, այսօր ռազմիդաշտում է խնդիր լուծվում, այսօր մեզ պետք է մի շաբաթ դիմանալ, որպիսի մենք կարողանանք նորից եմ կրկնում, զինատեսակներով բեկում մտցնել պատերազմի մեջ։ Պարոն Պապյան, Թուրքիան պատուհաս է աշխարհի համար, թե չէ, թե միայն մենք ենք այդպես մտածում այստեղից։ Չէ, Թուրքիան պատուհաս է, որտեղ երբ որ մենք նայում ենք տարբեր ժողովրդների բանահյուսությանը, թուրքերի նկատմամբ միշտ բացասական է եղել։ Այդ դեպքում ինչի աշխարհը չի կարողանում Թուրքիայի վրա։ Որովհետև աշխարհը կառավարվում է ոչ թե հույզերով, այլ շահերով։ Դե շահերի տեսանկյունից էի ասում պատուհաս է, թե չէ։ Նայեք,
Այսօր Ռուսաստանը պաշտոնապես հայտարարում է Պեսկովի բերանով, որ մենք շատ ավելի քիչ հակասություններ ունենք Թուրքիայի հետ, քան Միացյալ Նահանգների։ Այդ նշանակում է, որ իրենք ամեն ինչ պիտի անեն, որպեսզի Թուրքիայի հետ միավորվեն արևմուտքի դեմ։ Հիմա ես չգիտեմ ինչ հաշվարկներով են իրանց արևմուտքը համարում իրանց համար վտանգավորման, ես զարմացած եմ ճիշտ ասած խորապես, որտեվ իմ պատկերացմամբ թիվ 1 վտանգը Ռուսաստանի համար դա Չինաստանն է, որտեղ պարզապես ինքը էսպես մեծանում ուժեղանում է եւ ինքը Ուրալից արևելք նոր sense կծելու է օկուլտա եւ իրադեմ չէ, դա ռեալ վտանգ է եւ դրա դեմ կարող է Ռուսաստանն առնել, եթե միավորվի Միացյալ Նահանգների եւ արևմուտքի հետ ընդդեմ Չինաստան։ Ինքը ընդհակառակ ինքը փորձում է Չինաստանի հետ միավորվի ընդդեմ արևմուտքի, չգիտեմ ինչի է մտածում, որ չինացիք ավելի բարի կլինեն իր նկատմամբ, մենք տեսնում ենք, որ այդպես չի։ Նույն ձևի, եթե ինքը արևմուտքը տեսնում է որպես թիվ 1 հակառակորդ եւ դրա մասին էլ ենք խոսացել, մի քիչ աթաղումներ անենք, որտեղ էս ախր էս խոսալը իմաստ ունեցե։ Երբ որ մենք ասում ենք, որ չի կարող պատահի մի իրավիճակ ստեղծվի, երբ որ Թուրքիան եւ Ադրբեջանը պակաս կարևոր լինեն Ռուսաստանի համար քան Հայաստանը, հենց սրա համար ենք ասում, որ երբ որ կգա օրը, որ Ռուսաստանը մեզ պետք է պաշտպանի, չի պաշտպանելու, որովհետև նրանք են կարևոր, ինչու են կարևոր, որովհետև թի մեկ թշնամին արևմուտքն է, ինքը փորձելու է իսլամաթուրքական աշխարհի հետ միավորվի արևմուտքի դեմ, եւ մենք ակնհայտորեն տեսնում ենք, սկսած նրանից, որ երբ որ Պուտինն ասում է, իսկ ինչի է կարծում, որ մենք այսպես ասած քրիստոնեական աշխարհ ենք, մենք իսլամաքրիստոնեական աշխարհ ենք, մենք լինքը մուսուլման ունենք եւ մենք նույնքան լավ հարաբերություններ ունենք Ադրբեջանի հետ, որքան Հայաստան, երբ որ արևմտյան թղթակիցը հարց է տալիս, որ դուք հայերի հետ պատմականորեն դարավոր լավ հարաբերություն ենք, Պուտինը ձեւ ասում է, այդ արևմտին ապշած նայում է ոնց։ Այսինքն ոնց որ տես պատմություն եմ ուսումնասիրել, դուք չունեք դարավոր հարաբերություններ Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ լավ։ Մինչեւ 18 թիվը կռվում էիք թուրքերի հետ, այսինքն առաջի համաշխարհային պատերազմը, հա, այնտեղ մի շրջան բոլշևիկները սիրախաղերի մեջ մտան եւ տուժեցին, բայց երբեւե ձեւ դարավոր լավ հարաբերություններ չեն ունեցել ոչ էլ այսպես կոչված Ադրբեջանի հետ, որը չի եղել այդ մուսուլմանները, որոնք մոռանում են, որ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ Ռուսաստանում հեղափոխություն եղավ, հեղաշրջում բոլշևիկյան, Բրեստ-Լիտովսկի պայմանագիր եւ այլն, 3 ինքնահռչակ երկրներից միայն հայերն էին, որ հավատարիմ մնացին ռուսական շահերին եւ կռվեցին ու պաշտպանեցին հարավային ճակատը։ Վրացիներն անցան գերմանացիների կողմը, այսինքն ռուսների թշնամիների, ադրբեջանցիներն անցան թուրքերի կողմը, էլի ռուսների թշնամիների։ Միակ ուժը, միակ ազգը, որ հավատարիմ էր ռուսներին մինչև վերջ, հետ էր, բայց հետո մենք Սարդարաբադ տվեցինք, Վարշապարան եւ այլն, անգամ Բաքուն պաշտպանեցինք, ումից պաշտպանեցինք, այդ նույն թուրքերից, որտեղ Բաքուն մեր քաղաքն էր, իրանք անջայում էին, Բաքուն հայերի ձեռն էր, եւ մոռանում են, որ մենք բրիտանացիների հետ միասին կռվեցինք, այդտեղ Դեստերֆոլսկա, որը Բաղդադից եկավ 1200 հոգով հասավ, կռվեց եւ հայերի կողքին եւ պաշտպանեց հայերին եւ 200 զոհ տվեցին։ Հիմա անընդհատ հիշում են, ասում են, ինչ որ թևածող խոսքա, բայց որը մեկը սկզբախտուրի ինչ չի տվել, որ բրիտանական նավերը չեն կարող հասնել հայկական լեռներին, բան ինչ որ բան ասում, բայց սկզբախտուրը չկա։ Ել չեմ տեսել սկզբնախյուրը։ Հիմա եւս կոչում եմ դες։ Որևէ մեկը, եթե սկզբնախյուրը ինձ ցույց տա, ով ինչ է ասել, ասենք այն գիրքը, անգլերենով այն գիրքը կամ այն առաջին հրատարակումը, որտեղ նման խոսքերա եղել, բայց դա բնական է, որտեղ այնքան հայտնի խոսքեր ինձ թվում էր, որ քիչ չկա։ Այո, բայց որևէ սկզբնախյուրը չկա։ Այո, սկզբնախյուրը չկա, դու սկզբնախյուրը բերեն։ Բայց եթե լինեն հասկանալը, Բրիտանիան դա ծովային տիրություն էր, իշմեր ծկոշմեր ծովերի տիրականը տիրուհին, եւ այդպես բնական է, իր ռազմական ուժով չէր կարող, եւ պատահական չի, որ եւ ինքը փորձ արեց, եւ դրա մասին մենք խոսել ենք 14-15-ին հայտնի դարդանելու օպերացիան, երբ որ իրանք փորձացին Ստամբուլը գրավելու եւ զախողվեց, էլ ինչ են իրանք ուզում Ստամբուլը գրավեն, որտեղ գոնե այդ հնարավորություն կար նավերով գալ նեղուցների մոտ եւ փորձել դա գրավել, այդ ամբողջը չստացվեց։ Ասածս այն է, որ մենք հայերս, ասենք Բաքվում կռվել ենք անգլիացիների հետ կողքի, հայ բոլշևիկների եւ բոլշևիկների հետ կողքի, էլ շատ հերիք է այդ թուրք մուսաֆատական այդ զորքերի դեմ, մենք միշտ էս ամբողջ եղել են, բայց
պատմության մեջ, քաղաքականության մեջ չկա։ Տեսեք, դրանից երկու տարի հետո ռուսները 20 թվականին Էնվերի հետ Լենինը գրավոր համաձայնության եկան հայերի վրա արձակվելու եւ հայերը կիսել։ Ո՞վ էր հիշում, որ հայերը կռվում էին ռուսների կողքին եւ այդ սեպտեմբերյան բանը։ Հիմա շահերի տեսակետից Ռուսաստանը փորձում է Թուրքիան օգտագործի արևմուտքի դեմ, արևմուտքն էլ փորձում է Թուրքիան օգտագործի Ռուսաստանի դեմ։ Եվ քանի որ Ռուսաստանը, կներեք, Թուրքիան անհամատ ավելի մեծ է, վերահսկում է նեղուցները եւ մեծ շուկա եւ ամեն, բնականաբար բոլորը սիրաշահում են Թուրքիային եւ ոչ թե Հայաստանին։ Այդ դրա համար է ես ասում, որ Հայաստանը կամ պիտի լինի մեծ ու հզոր, կամ չի լինի, որտեղ մեր տարածաշրջանում թույլերին ուղղակի ուտում են։ Այս որ Ուլսնյան իրավարար վճիռներին խոսում չի համար էր։ Բաս մենք ամենալուրջ վտանգը մեզ Ադրբեջանից չի, Թուրքիայից է, եւ պետքա միջնորմ ստեղծել մեր եւ Թուրքիայի միջեւ, Ուլսնյան Հայաստանը դնել որպես ապառազմականացված գոտի միջազգային վերահսկողության ներքո։ Մենք խոսել ենք, մտեք, նայեք, ասել ենք, ասում են, այդ հողերը չեն կարա վերսախպել, ինչ կապ ունի հողերը, դու անվտանգության խնդիր պետք է լուծեիր, դու մեկուսացնեիր Թուրքիային քեզանից, դու մեկուսացված կլնեիր, այսօր ոչ Ադրբեջանը քո վրա կարծակվեր, ոչ էլ բան կաներ, Ադրբեջանը մենակ, թեկուզե բայրագդարներով, որոնք իրանք չեն կարա, ոնց ասած քշեն, իրանք հեծանիվ չեն կարող նորմալ քշեն, չէ, հայերը դուրս եկան Բաքվից, ասում են, դե սառնարանն ու հեռուստացույց նորո կող չկար, այդ չեն կարող, ոնց բայրագդար բան անեին, ճիշտ է, բայրագդարնել Թուրքերի կողմից դա հավաքովի բանա։ Հա, ինչպես ասանք, բոլոր դետալները աշխատում են։ Բոլոր դետալը դա Միացյալ Նահանգներ, Բրիտանիա, Գերմանիա, Կանադա, բայց իրանք հավաքով են, ամեն դեպքում իրենք կարողացել են, իրենք խնդիր են դրել, իրենք լուծել են, բայց դա էլ գործածելով որ նա ադրբեջանցիները չէին կարա, դա ակնհայտ է, բայց իրենք արել են։ Հա, ասածս նաև որ մեծ խնդիրներ պիտի դնես, մեծ խնդիրներ լուծես, հակառակ դեպքում այս տարածաշրջանում մանր խնդիրներ չլինի եւ օտար երկրի բարեհաճությանը էլի չես կարող դիմանալ։ Այն որ ասում ենք, որ մեզ պետքա ազատ, տարանցիկ, անխափան ելք, դեկուզև այդ նույն Ուլսնյան իրավարար վճռի հիման վրա դեպի որոշ նավահանգիստներ, որպիսի դու հարևանիդ բարեհաճության հույսին չմնաս, այս սրա համար ենք ասում։ Այսօր մենք մնացել ենք բարեհաճության հույսին, գալիս է 5-րդ շտապօգտություն, Վրաստան լռվում է, ջանքերի գնով կարողանում ենք բերենք, ուրախանում ենք, ասում ենք բերեցինք, չի լինի, այ սա է լրջագույն մարտահրավերներ, լրջանյուն խնդիրներ, տա աստված մեր սուրը փառքով դնենք պատյան, ինչպես Իսահակյաններ ասում, պետք է լրջագույն վերլուծության ենթարկել, նորից չխեղդենք, ինչպես 2016 թիվը պաթետիկ հայրենասիրական ոճով, երբ որ փորձում էիր մի բան վերլուծես, ասես, բայց այդպես չէր, չէ, ինչքան սխալներ կային, վրա էին տալիս, ասում են, չէ, մենք հաղթել ենք, մենք ես ենք, մենք են ենք, բաները, այստեղ հաղթելու, պարտվելու խնդիրը չէր 16-ը, իրենք արեցին, ինչ որ նորած Տեր Գրիգորյան ասում էր, եւ մենք խոսեցինք, ասում էր մարդը, այդ ռազվետկա բոյեմ, այդ իշոնի վայնա, ճիշտ էր ասում մարդը, որ իրանք եկան, 4 օրյա արեցին, փորձարկեցին իրենց բոլոր տեսակ զորատեսակները կամ զորանմուշները, դա փորձ ընդհանրացեցրին, իսկ մենք այդ 4 տարվա ընթացքում գիտեինք, չէ, բոլորս գիտեինք, եւ այստեղ էլ դրա մասին շատ խոսած խոսվել։ Արխիվը կա, կարող են նայել, ինչքան զուշացել մեծ պատերազմի մասին։ Ես եմ խոսել, Լուսակի Կարեն Վարդանյանն է խոսել, նույն Ղարաբաղից են շատերը խոսացել, Սամվել Բաբայանի հարցազրույցը կա, բոլորը գիտեին, բոլորն էին ասում, բայց մի տեսակ ինչ որ քուն էր մարդկանց վրա իջել, իրանց համար իրանց թվում էր, որ չէ, չի լինելու, չեն թողելու եւ այլն, եւ կարեւորը, ասենք, բանակաշինության մեջ կարեւորը զինվորի սնունդն, ախպեր, զինվորի սնունդն էլ է կարևոր, բայց դա բանակում հաստատ ամենակարևորը չէր։ Մենք հատկացած այդ հրաժարանը սպառվեց, ես մտածում եմ, որ կհասցնենք նաև մեր մյուս կարևոր հարևանի մասին խոսել, Իրանի մասին, թերևս ձեր մյուս թողարկումներին հաղորդումներին ընթացքում նաև խոսել, որովհետև պակաս կարևոր չի, ուսումնասիրվում է դասեր քաղելու համար, դա ինքնանպատակ չի, մենք նույնն էլ քաղաքական վերլուծությունը անում է, այդպես չի, որ մենք պարա բանու գործ ունենք, գալիս ենք խոսում ենք, բայց վերլուծություն դրա համար, որ վերլուծես, հասկանաս ինչ զարգացումներ է հնարավոր, ինչ նախադրյալներ կա, որ դու ճիշտ որոշումներ կայացնես, քանի դեռ մենք չենք հասկացել, որ երկրի կառավարման, ինչպես պատերազմի մեջ ամենակարևոր բանը միտքն է, միտքն է, եւ հետո միայն, այսինքն անznազողությունը, միայն խրամատներում կալաշնիկովում նստելը եւ այլն,
բանը։ Մենք բնականաբար հաջողություն, որտեղ դու պետք է մտովի ավելի բարձր լինես ամեն ինչով, որպեսզի կարողանաս հաղթել։ Շնորհակալություն, պարոն Պապյան։ Այսքաններ հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, հիշեցնեմ, դուք լսում կամ դիտում եք Modus Vivendi-ն, տաղավարում էր հաղորդման հեղինակը, Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը, իսկ ես Աթենի Քայլյանն եմ, կհանդիպենք։